Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Աննա Ավետիսյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո, ջան։ Աննա, պատերազմից առաջ եւ հետո ինչ ունեինք։ Պատերազմից առաջ ունեինք տղաներին։ Հիմա չունենք։ Ինձ համար սա ամենամեծ կորուստն է եւ գիտես Ինչա հայրենիքը առանց մարդու, ոչ մի բան։ Չկա մարդը, չկա հայրենիքը, ես մի քիչ կարծում եմ ինձ կդատապարտեն, կմեղադրեն ասածիս համար գուցե, բայց այո, տղաներն ամեն ինչից վեր էին եւ որտեղ որ մարդկային կյանքի հարց կա, այդտեղ ոչ մի բան չի կարա դրվի դրանից վեր Արտուր։ Բայց նայ մենք այսպես եւ որ հետ ենք նայում պատերազմի 4-րդ օրը եւ հնարավորություն կար 10-րդ օրը կանգնեցնելու միտում եւ այսպես խոսակցություններ էր իհարկե, բայց մենք դա չարեցինք 44 օրյա մեր պատերազմը տարավ նրան, որ ունենք 5000 զո, թեև թվերը այսպես մենք չգիտենք իրականում եւ ունենք այսպես խեղված ճակատագրեր, որ մենք առերեսվելու ենք գուցե Այս ամեն ինչը որտեղից եկավ, մենք պատրաստ չէինք պատերազմին, մենք զենքեր չունեինք, մենք բանակ չունեինք, ինչն էր խնդիրը։ Արտուր, մենք մի կարևոր բան կա հիմա այսպես քննարկում ենք, որ 4-րդ օրը, 3-րդ օրը կարելի էր կանգնեցնել, ես եմ կարծում, որ կարելի էր, բայց մենք ինֆորմացիայի պակաս ունենք ամեն դեպքում, եւ ես եւ դու մի ամբողջ կյանք չենք իմանալու իրականում ինչ տեղի ունեցավ եւ ինչ կարող էր լինել եւ ինչ եղավ, ինչ չեղավ։ Այս ամեն ինչի մեջ մի բան չեմ կարողանում ընդունել, եթե խոսենք մեր իշխանությունից, եթե խոսենք մեր վարչապետից, երբ որ ասվեց, որ եթե ես կանգնեցնեի պատերազմը 4-րդ օրը դուք ինձ դավաճան կանվանեիք, ես չեմ տեղավորվում մի բանի մեջ։ Լավ, եղբայր, մենք քեզ էլի դավաճան անվանում ենք երկու դեպքում, չէ։ Այո։ Իսկ որ պարագայում ավելի լավ կլիներ, որ տղերքը լինեին, թե որ տղերքը չկան։ Այն դեպքում, որ ունենք հիմա եւ տարածքային կորուստ, եւ չունենք Արցախ որպես այդպեսին, եւ չունենք տղաներին։ Երկու դեպքում էլ ասում ենք դավաճան։ Հա, գուցե ինֆորմացիայի պակաս ունենք, հա, գուցե հիմա ասում ենք դավաճան, գուցե սխալ ենք անում, գուցե ճիշտ ենք անում, դա հարցի երկրորդ կողմն է։ Բայց այդ մարդիկ կլինեին, չէ։ Եվ մենք անդադ լսում ենք, որ մենք հաղթել ենք, նույնիսկ ընթացքում մենք արդեն հաղթել ենք, այսպիսի բաներ ենք լսում։ Այսինքն այդ տերորը, հա, ինֆորմացիոն տերորը, որը պետական մակարդակով էր գալիս, ավելի այսպես ինչ էր, հա, մեզ խաբելու միջոց էր։ Ինչպես միշտ։ Թե հատուկ այս իշխանություններին։ Գիտես, Արտուր, բոլոր իշխանություններին հատուկ ա եղել մեզ խաբել։ Այդ որ հիմա նախկինները ողջևորվել են, որ հեսա կգան կփրկեն հայրենիքը ինձ եւ քեզ, ապշելու բան է, ոնց կարող է Ռոբերտ Քոչարյանը մտածի, որ ինքը գալու է եւ փրկի հայրենիքը։ Որ հայրենիքը, որը ինքը չի սիրում, ես ապշում եմ Ռոբերտ Քոչարյանը, ով չեմ զգացել, որ սիրի անգամ մարդ ասվածին, լուրջ։ Ես դեռ չեմ հիշում ազգասեր ղեկավարի։ Ես չեմ հիշում մեկին, ով կսիրի ինձ, քեզ։ Աննա, բայց մենք հեղափոխություն արեցինք եւ բերեցինք այսպես մեկին, որը մեզ մի փոքր հույս էր, հա, ներշնչում։ Հեղափոխությունը ես հիմա հիշում եմ ինձ փողոցում։ Այո։ Չգիտեմ, այս պարագայում ոնց է ճիշտ արտահայտվել ասել, որ ես փոշմանել եմ կամ ասել, որ ես մեղավոր եմ, ես չգիտեմ, գիտես ինչի Արտուր, որովհետև հիմա ես կասկածում եմ, եթե անգամ ես ու դու չլինեինք փողոցում, գուցե սա մի ծրագիր էր եւ ինքը սենս նստեր այդ աթոռին։ Էդ էլ մի ձև էր, գիտես, էդ էլ գուցե մի կրկես էր, որ ես ու դու գոռանք Նիկոլ Փաշինյան եւ հետո անունը դնեն, որ ես եւ դու բերեցինք իրան իշխանության։ Բայց դու հավատում ես, որ այդ հեղափոխությունը, եթե նույնիսկ լիներ այնտեղ Պողոս Պետրոսյան, օրինակ, հա, մեկը ինքն էր լինելու, որովհետև ժողովուրդը նախկիններին բավականին այսպես անցել էր նրանց տարիները, այսպես կոռումպացված տարիները, բռնատիրական տարիները։ Իրականում մեզ շատերիս փողոց հանեց նախկիններից ազատվելու մեծագույն ցանկությունը։ Համենայն դեպս ինձ առաջնայինը դրանից էտա հանել դուրս։ Հետո արդեն ինքնաբերաբար ամեն ինչ գնաց, հետո հավատացինք, ինչպես որ միշտ հավատում ենք ու ունենք այն ինչ ունենք, այո։
նայի, եւ որ պատերազմ էր, ժողովուրդը այսպես հնարավոր ամեն բան արեց, հա այնտեղից Սփյուռքը հիմնադրամին փողեր փոխանցեց, այստեղ մարդիկ, ովքեր որ մեր արցախցի բարեկամներին հյուրընկալեցին, դու այդ կարևոր գործի մեջ էիր եւ մարդկանց տեղավորելու եւ առաջին անհրաժեշտ պարագաները տեղ հասցնելու, այնտեղ ես ներկա էի, ես դա շատ լավ գիտեմ, կուզենայի մի փոքր դրա մասին խոսել եւ այդ ողջավորության մասին, որովհետեւ մենք գիտեինք, որ ամեն հնարավորը անելու ենք, որպեսզի մենք վերջում այսպես հաղթանակած եւ հպարտ դուրս գանք, հա։ Ես չեմ կարծում արդ, որ մեծ բան ենք արել, մենք արել ենք այն ինչ պիտի անեինք, որովհետև մեզնից յուրաքանչյուրը փորձում էր տղաների այնտեղի արածի մի փոշե հատիկի չափ մի բան էլ այստեղ աներ, որպեսզի թիկունքը ամուր լիներ։ Բա պիտի անեինք, Արտուր։ Ես ասեմ, շատ մարզերում եղանք, մենք միասին։ Շատ մարզերում հիմա չեմ ուզի բարձրաձայնել կոնկրետ որ մարզերում էինք հաճախակի լինում եւ ես հիշում եմ որ գնում էինք սնունդ էինք տանում հագուստ տնտեսական ինչ-որ պարագաներ հետո մեզ մարզերի ղեկավարները շատ հաճախ ասում էին ինչի են բերում մենք անում ենք հա ընկերներ եթե օգնությունը մեկ պարկ կարտոֆիլն ու սոխն է անում եք Եվ ստացվեց, որ շնորհակալագրեր ստացան, չէ՞, ոմանք։ Դե, հա, գիտես, այդտենց բաների վրա երբեք չեմ խորանում։ Պատերազմի դաշտում էլ այդտենց եղավ Արտուր։ Այսօր շնորհակալագրեր, պատվոգրեր եւ արիության համար մեդալներ ստանում են այն մարդիկ, թողնածներ են բոլոր այդ մարդիկ, ովքեր ամենևին թեժ գոտիներում ես կասկածում եմ ամեն դեպքում որ եղել։ Իսկ այն տղաները, ովքեր թե ոդկ եւ առողջական կորցրել են եւ առողջական լիքը խնդիրներ ունեն, այսօր ընկած դռնեդուր ապացուցում են, որ իրանք իրենց ոդկը կորցրել են ոչ թե հարևանի հետ կռիվ անելուց, այլ Պարսկյան պատերազմում։ Դա սարսափելի է Արտուր։ Մեր ողբերգությունը այդտեղից է գալիս։ Մեր ողբերգությունը գալիս է նրանից, որ մենք զոհվածի ծնողի ենք քաշքշում։ Հասկանում ես, այդ չտեղավորվելու բան է։ Ու դա միշտ է այդպես եղել, այդ որ հիմա նախկին իշխանությունը ինչ որ տենց մեծ բաներից է խոսում, օ ՊՆ-ի դիմացը քաշքշում են զոհվածի զինծառայողներ, ինչի այն ժամանակ որ անհայտ պայմաններում տղաներ էին ինքնասպան լինում, զոհվում էին անհայտ պայմաններում։ Այո, անհայտ պայմաններում ինչ էին անում իրանց ծնողներն, ես այնքան լավ եմ հիշում, քաշքշում էին, բերման էին ենթարկում։ Ես էլի եմ ասում, մենք իրար սիրելու խնդիր ունենք, եւ այո, ես չեմ հիշում մի ղեկավարի, որը սիրի ինձ եւ քեզ։ Ես չեմ հիշում, ցավոք։ Բայց նայիր, մենք այսպես որ նայում ենք անընդհատ խառնակցության այսպես միտումներ կան, տեսեք օրինակ մենք կարծում երևի Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը նայեցիր, այնտեղ կային բավականին հարցականներ, որ այս մարդը հնարավոր բոլոր մարդկանց մեղավորության այսպես չափաբաժնով մեղադրում է, բայց ինքը երբեք մեղավոր չի։ Ես էլ եմ ասում Արտուր, մենք հիմա կարանք նստենք, մեղադրենք Նիկոլ Փաշինյանին եւ մեղադրում ենք բնականաբար, բայց այնուամենայնիվ մենք ունենք ինֆորմացիայի պակաս եւ երբ հողերը տվեց, ես հիշում եմ շատ լավ այդ գիշերը, որ ինքը տեքստ էր գրել եւ գրել էր, չէ, որ ես անպայման մի օր կմանրամասնեմ, մենք ունեինք դավաճաններ ներսում, այս կողմ ենք, սպասում ենք։ Այո, եւ այդ դավաճանները ինձ թվում է ամբողջ կյանք սպասելու ենք, որ այս մարդը մի օր վեր կենա եւ ողջ ճշմարտությունը մեզ պատմի։ Իսկ արդյոք այդ մեկ ասում է գուցե սպառնացել են իրան, չէ, չգիտեմ, մեկ ասում է գուցե նժարին ինչ որ կարևոր բան է դրված եւ ինքը չի կարա խոսի։ Իսկ ինչի է երեխեքի կյանքը կարևոր բան չէր։ Նժարին դրված չէր այդ երեխեքի կյանքը։ Վեր կաց խոսա, իմանանք ինչ ա եղել։ Մենք էլ քեզ այդքան չմեղադրենք։ Չէ՞ որ մեր անկեղծ եւ այսպես թափանցի Դե մենք այդ պայմանով ենք, չէ, բերել։ Հետո գիտես միայն բարձրաձայն ասել, որ ես ժողովրդի կողմից ընտրված եմ, ես 2018-ից այն կողմ անկեղծ կասեմ, չեմ հիշում մի բան, որ մի պահ, մի թեկուզ Facebook-յան ինչ-որ խառնաշփոթ, որ ժողովրդին լսեն վերևում։ Այո։ Չէ, բա ոնց է լինում, այսինքն ժողովուրդը բերում է, հետո ժողովրդին բանի տեղ դնող չկա։ Հետո մեղավորը ժողովուրդ։ Հետո վերջում էլ մենք մեղավոր ենք։ Այո։ Հետո մի սարսափելի բան կա, Արտուր։ Այդ որ տենց գոռում էինք գնացեք պատերազմ, դու հայրենիքը քեզ է սպասում։ Տանելուց լավ ենք։ Այդ տղերքի մարմինները բերելուց ոնց որ լավ չենք։ Այո։
հասկանում ես, ոնց հա տենց լինում։ Հայրենիքի, երբ որ խոսքը հասնում է հայրենիքին, հա պիտի գնանք պաշտպանենք, բայց երբ խոսքը հասնում է նրան, որ այդ տղուց մի բան պիտի բերի ծնողը թաղի, մինչև հիմա այնտեղ ծնողը ինքն է գնում բանակցում թշնամու հետ, թշնամու ծնողի հետ, ու որևէ մեկը չի կարա հերքի սա, ես արդեն որերորդ ծանոթին եմ հանդիպում, որ զոհվածի ծնողը գնում է հասնում է այնտեղ, մտնում է ասենց անձնական շփման մեջ թշնամու ինչ որ մեկի ծնողի հետ, որ դու իմ երեխային ես գտել տուր կամ գտի տուր, ես քո երեխային տամ։ Էս ինչ է, մենք որփենք, ինչ ենք, չգիտեմ։ Սարսափելի բաներ են տեղի ունենում եւ այն 6 խոշտանգված տղաների մարմինները այն էլ պատերազմից 50 օր անց եւ որ այդ մարդիկ մահացան, չգիտեմ, տխուր բաներ կան եւ դրա մեղավորը օրվա իշխանությունն է, դրա մասին չեմ կարող։ Դե իհարկե, ելի եմ ասում, տանելուց լավ ենք, այդ ժամանակ շտապ էր, տղաների այնտեղ լինելը կարևոր էր, բայց այդ տղերքին Այս ամեն ինչի մեջ Աննամ, ինչ որ մութ կողմ էր, ինչ որ բան տեսնում ես, որ իհարկե մենք դրա մասին չգիտենք։ Իհարկե, միանշանակ։ Այդ որ էլի եմ ասում, նախկին իշխանությունը տենց մեծ գոռումա Նիկոլ Փաշինյանը վաճառեց տվեց հայրենիքը, ես խիստ կասկածում եմ, առավել ասեմ ավելին, ես համոզված եմ, այստեղ չի կարող լինել միայն Նիկոլ Փաշինյան անհատի մեկ անհատի գործոնը, որ Նիկոլ Փաշինյանը խոսք տվեց եւ վաճառեց կամ տվեց Արցախ։ Բայց ասում են, որ նախկինները ամեն դեպքում պահել են Արցախը։ Հիմա թե 30 տարի առաջ գուցե որոշված էր, որ 30 տարի հետո պիտի տանք Արտուր։ Ինձ թվում է այս թվականը այդ օրը այդ ժամը վաղուց որոշված բան էր։ Բայց ամեն դեպքում հենց Նիկոլ Փաշինյանը եկավ ու տվեց։ Դե գիտես, պետք էր աթոռը մի քիչ սիրել։ Եվ կապիտուլյացիա ստորագրած այսպես խայտառակ մի փաստաթուղթ եւ շարունակել իշխանությունը պատմության մեջ կարծես նման բան չկա։ Ամեն դեպքում հա, իհարկե, նման ղեկավարը պիտի հեռանա, բայց թե երբ, էլի եմ ասում, Արթուր, եթե այս ամեն ինչը, եթե չէ, այս ամեն ինչը ծրագիր է, ամենն իր ժամանակն ունի։ 2018-ին պիտի գար նստեր այդ աթոռին, 2020-ին պիտի հանձներ, ինչ որ մի օր էլ պիտի գնա, չէ։ Հա, սպասենք։ Իրականում ժողովուրդը որևէ բան չի որոշում այս երկրում։ Որևէ բան, մենք միշտ կրկեսի մեջ ենք, հիմա փողոցում ինչ է կատարվում, Արտուր, այդ 17 կուսակցությունները, նայում ես, միացնում ես, երեք նստել եմ տաքսի, աշխատանքի պիտի գնամ, այս ամեն ինչի մեջ այդ վարորդը միացրել է Իշխան Սաղաթելյանի այդ մյուս կրկեսը, վազում է այս կողմից այն կողմ, Արուն Լվիկ քթով, ու սենց նայում եմ, այս մարդը ղեկը թողել է, մտել է հեռախոսի մեջ, ու իսկապես հավատում է այնտեղ եղած այս ամեն ինչին, կրկես է, էլի մեզ բայց ամեն դեպքում մարդիկ հուսահատության մեջ են եւ ես մեկ զարմանում եմ, որ մարդիկ կան, որոնք ասում են այո, թող նախորդները կան, միայն թող Նիկոլ Փաշինյանը։ Դե նախորդների ժամանակ էլ ասում էինք ով գա միայն թե Սերժից լավը լինի, սխալվեցինք։ Հիմա էլի այդ բանի մեջ ենք, էլի ժողովուրդը անընդհատ ինքը տակ գլխով մտածում է, բայց ես իմ հիմա տակ գլուխ ունենալու ժամանակը չէր, էլի հիմա մի քիչ լռելու ժամանակ էր, հիմա մի քիչ այդ տղերքի հիշատակը հարգելու ժամանակ էր, հիմա մի քիչ մտածելու ժամանակ էր, Արտուր իրար սիրելու ժամանակ էր։ Այն դեպքում, որ մենք դեռ անհետ կորածներ ունենք եւ ադրբեջանական կողմը հայտարարեց, որ որոնողական աշխատանքները դադարեցվում են։ Դե մենք բան ենք, էլի շատ ինչ։ Իսկ մեր կողմից որևէ արձագանք։ Իսկ մեր կողմից արձագանք եղել է այդ օրվանից, երբ մենք հողրետվեցինք, այդ օրվանից այս կողմը մեր կողմից ինչ որ արձագանք եղել է, ես չեմ հիշում։ Այդ արձագանքները եղել են, որ Շուշին դժբախտ եւ դժգույն էր, 90% ադրբեջանցիներ են այնտեղ ապրել։ Ցավալի է, շատ ցավալի վիճակ։ Իրականում արդեն մարդ չգիտի ծիծաղի թե լա այս ամեն ինչի վրա։ Ու ուզում ես հասկանաս այս ամեն ինչը որտեղ է տանում։ Չենք հասկանա, էլի եմ ասում, կրկեսի մեջ ենք, Արտուր, մեզ էսենց պտտացնում են։ Դրա համար ես հասկացել եմ մի կարևոր բան, քանի որ այս ժողովրդի գլխին իշխանություն չի գալիս, որպես այդպես մեզ վիճակված չի իշխանություն ունենալ։ Մենք պիտի պահենք այս հայրենիք ասվածը, մենք պիտի իրար սիրենք, փայփայենք, մենք պիտի գնանք հիմա, եթե այդ զինվորը այսօր տանը, էլի եմ ասում, նստած պիտի մտածի ոնց ապացուցի, որ ինքը պատերազմի մասնակից է, եղբայր պետք չի ձեր այդ օգնությունը։ Մենք գնանք այդ երեխեքի վերքերը լվանք, խոսենք, շփվենք, փորձենք ուշքի բերենք, որովհետև ոնց հասկանում եմ վերևներից բացարձակ ել եմ ասում, չի հետաքրքրում։ Այդ տղերքը ոնց են վերադարձել, ինչ օրի են։
ու այստեղ էլի ծանոթ բարեկամ հարաբերություններն ա մեզ մոտ պահպանվում, ինչպես եւ նախկինում ու ամեն ինչում ծանոթ ունենք բարեկամ էլի, այդպիսի ծանոթ ունեին, ստացան այդ փողը իրանց հասանելիք զոհվածի ծնող, ծանոթ չունեն, դեռ չեն ստացել, Աստված գիտի երբ կստանան, էս ենք Արտուր։ Տխոր իրականության մեջ ենք, հիմա մենք բանակ ունեինք 30 տարի առաջ։ Արդ գիտես, սխալ կլինի ասել, որ մենք բանակ չունենք, որովհետև բանակում մենք այնպիսի ծառայողներ, անձնվեր ծառայող մարդիկ կան, որ մի քիչ իրանց հանդեպ արդար չի լինի ասել, որ բանակ չունենք։ Բանակ ունեինք, բայց այդ բանակի մեջ այնքան դավաճաններ կային։ Ես կարծում եմ, որ այս պատերազմից հետո քարտերն այնքան մանրամասն պիտի բացվեն, որ այն ամենասովորական աֆիցերից բռնած պիտի բոլորը պատասխան տան, անպայման Արտուր, անպայման, որովհետև այդ նույն բանակի հրամանատարներից են եղել լիքը տարել են երեխեքին մեքենաներով տարել են Ջաբրայելի անապատների մեջ առանց ծաղիկ, առանց ծառ, առանց ոչ մի բան այդ երեխեքին տենց թողել են ու դե թաքնվեք, դե տղայեք թաքնվեք։ Չէ, սարսափելի պատմություններ կան եւ ես կուզենայի նաեւ հարցնել Նժդեհը ֆաշիստ է։ Նժդեհի թեման շատ ակտուալ է։ Արդ գիտես ամեն աբսուրդ ասացի չպիտի աստարտանք։ Պիտի լռենք, անցնենք առաջ, որովհետև կգժվենք։ Դու մի հատ կհիշես ներողություն ես վերջին 2 տարվա մեջ ինչքան աբսուրդ բաներ ենք լսել։ Սկսած մեր հայ գրականության հիմա նորից էլի հենց կլսեն կասեն Աննան նորից նույն թեմայով է խոսում, սկսած այդ հայ գրականության թեմայից հանել, չգիտեմ, Նարեկացուն հանել, չգիտեմ, հա, շնորհալի հանել վերջացրած այս վերջին թատերականը միացնենք մանկավարժականին։ Հասկանում ես, մեր շուրջը անդադ աբսուրդ թեմաներ են, այնպես որ Նժդեհի թեման ես այլևս դադարել եմ լսել։ Չեմ ուզում, էլ ականջներս ի վիճակի չեն այսքան աբսուրդ բաներ լսելու։ Պիտի բանի տեղ չդնես։ Բայց ստացվում է, որ երկրի առաջի դեմքը որոշ հայտարարություններ է անում եւ մենք այսպես մարդիկ փորձում են հերքել նրա ասածը, որովհետեւ նրան ոչ թե մենք ենք միայն լսում, այլ այսպես դրսում են, չէ՞ լսում։ Դե հա։ Եվ կարծիքը եւ այդ ապտակները ոչ միայն երկրի ղեկավարն է ստանում, այլ մենք բոլորը։ Ես մի քիչ այլ կերպ եմ Արտուր մտածում, էլի եմ ասում, եթե մենք հասկացել ենք, որ մեզ ղեկավար չի գալիս, մենք պիտի շնացնենք երկիրը, մշակույթը, առաջ գնանք, աշխատենք, չլքենք երկիրը, իսկ վերևներում ինչ կլինի, միևնույնն է լինելու է այնպես, ինչպես իրանք են ուզում։ Մենք ունենք անհատներ, եւ այդ անհատները կարող են երկիրը պահել, բայց այդ անհատները պետք է նաեւ միավորվել։ Այս մենք անդադ ասում ենք նախկիններ եւ ներկաներ, հա, գոյություն ունի այսօր քաղաքական դաշտում 17 պլյուս թե 16 պլյուս, որը ժողովուրդը մինչեւ այսպես կուշտա հիմա ունի Նիկոլ Փաշինյան, որը շատ դեպքերում ասում են նույնիսկ թող ամբողջ երկիրը տա, բայց մենակ թող ինքը մնա, որպեսզի չգան այն նախկինները, այսինքն մի հատ բաներ եւ մենք ունենք անհատականություններ, որոնք այսպես ասպարեզ դուրս չեն գալիս։ Գուցե ասպարեզը այնքան կեղտոտ է, որ այդ անհատականություն, հիմա մեկը դու լինեիր, դուրս կգայիր ասպարեզ։ Այնքան կեղտոտ է, այնքան լափած է, այնքան կերած է, չգիտեմ ոնց ասեմ Արտուր, այնքան ամեն ինչ շունը տիրոջը չի ճանաչում, որ ես էլ լինեի երբևէ մտքովս չէի անցկացնի, որ կարելի է քաղաքականությամբ զբաղվել ու մտածել վերևների մասին։ Հա, շատ կուզեի փրկել հայրենիքը, շատ կուզեի, որ բոլորի համար լավ լիներ, բայց էլի եմ ասում, այնքան կեղտոտ է, մենակ իրանք այնտեղ գիտեն իրանք ինչ խաղերի մեջ են ու ցավալի է, որ այո, մենք հիմա չունենք այլ ընտրանք։ Այո, մի կողմից Նիկոլ Փաշինյանը, մյուս կողմից այդ 17 չստացվածները։ Այո, արցախցիքի հետ կապը պահպանվում է։ Անպայման։ Պատերազմը չունի լուսավոր կողմ, չի կարա ունենա իրականում, բայց այսպես պահեր կան, ակնթարթներ կան եւ դրանցից մեկը մեր եւ արցախցիքի առավել իրար հետ մտերմանալն է, այո, այդ օրերը գիտես եկան ապացուցելու, որ ամեն դեպքում մի քիչ սիրուց շատ եմ խոսում, հաղորդմանդ գուցե ֆորմատին չի համապատասխանում, բայց պատերազմը եկավ ապացուցելու, որ սեր կա, Արթուր, այդ օրերին միմյանց այդքան պահելը, մենք իրանց էինք հիշես, մենք իրանց էինք ասում լավ կլինի, իրանք մեզ էին ասում լավ կլինի, այդ շնորհակալ լինելը,
Հա արցախցիքի հետ կապը կա, իհարկե շատերն էստեղ են, ցավոք կորցրել են տուն-տեղ, շատերն այնտեղից են զանգում, այո, պատերազմի այն փոքր լուսավոր կետը այդ մեր եւ արցախցիքի մտերմանալն է։ Անկախ ամեն ինչից, որ այսպես խմբավորումներ կային, որ անընդհատ արցախցի, հայաստանցի այդ ջրբաժանը միշտ օգտագործում էին եւ դա էլ կարծես ծրագրի մի կարեւորագույն հատվածներից էր։ Այդ միշտ ա եղել Արտուր։ Ես ինչ հիշում եմ ինձ, հիշում եմ, որ հարևաններ էլ ունեինք այդպես, նստում էին սուրճի սեղանի շուրջ խոսելու, որ արցախցիքից խոսակցություն էր գնում, չգիտես խի իրանք իրանց տարանջատում էին արցախցիները, սենց են, նենց են, յուրաքանչյուր տեղ տարբերություն կա, չէ, մարդկանց մեջ։ Ինչ կարևոր է երևանցի, հայաստանցի, չգիտեմ, արցախցի ոնց կարելի է դա բաժանել։ Մեկ ժողովուրդ ենք, մեկ հայրենիք ենք եւ այո, կորցնելով Արցախը մենք կորցրել ենք մեր հայրենիքի ամենակարևոր հատվածը։ Աննա, մենք այսօր ունենք նաեւ մի շատ կարևոր խնդիր, որ ծնողները այլևս չեն ուզում իրենց որդիները Արցախում ծառայեն։ Ես խոսում էի ազգային ժողովի պատգամավորներից մեկի հետ եւ նա ասաց, որ այսօր ավելի վտանգը քիչ է ծառայելու Արցախում, քան նախկինում։ Այս միտումը, հա, որ իմ որդին չպիտի ծառայի Արցախում, տես այդ ջրբաժանի հետ կապված եւ կարծես բանակը այլևս չգործող օրգանիզմ։ Ոնց է լինելու։ Այսինքն մենք կորցնում ենք բանակը եւ նորից կորցնելու ենք ինչ։ Վերջի հնարավորությունն ու շանսը մեր ինքնիշխանությունն է եւ բանը պետականության պահպանումը գուցե։ Արթուր, այն որ ծնողները չեն ուզում, որ իրենց երեխաները գնան Արցախ, այդ բավականին տրամաբանված է եւ արդարացված է ինչ որտեղ, որովհետեւ այս պահին մենք ոչ այնտեղ ինչ գիտենք, սահմաններ չգիտենք, գնում ես մեկ էլ ընկնում ես, տղաներ էին գնացել էին օգնություն ցուցաբերելու ու գերի են ընկել, մինչև հիմա այդ տղաներից խաբար չկա։ Այսինքն էլի վտանգավոր է, ես չեմ կարծում, որ հիմա այնտեղ անվտանգ է, ինչքան գիտեմ, մի քանի օր առաջ էլի գրակոծներ են եղել որոշակի ուղղությամբ, չէ՞։ Թշնամի Արտուր, պատերազմից առ իսկ ով ասել, որ պատերազմն ավարտվել է։ Ես ավելին ասեմ, պատերազմի ժամանակ, երբ որ ծնողներ կային, ովքեր այսպես նեղ շրջանակներում խոսում էին, որ սիրով կփախցնեին իրանց տղաներին։ Այո։ Շատ վատ բան եմ հիմա ասում, բայց ես չեմ մեղադրել ոչ մի վարքյան այդ ծնողին։ Մարդկային է։ Արթուր, ոչ մեկ հերոս չի ուզում։ Բոլորն իրենց երեխեքին էին ուզում։ Նույնպես որ այդ ցանկությունները նորմալ են, բայց բանակ կորցնել, չգիտեմ, մեր բանակը մի հատ հիմա պետքա գուցե sense զրոյացնել ու սկսել նորից կառուցել։ Աբսուրդի հասնող բաներ են կանում արդեն, բայց այդ նույն զոհված տղերքի պապաները այն ժամանակ Ալբերտի հայրը, ես հիշում եմ, որ տղան զոհվեց, ինքը շարունակում էր դեռ իր մեքենան նվիրաբերեց բանակին, ամեն օր կոչ էր անում Facebook-ով, որ 1000 դրամները փոխանցենք, որովհետև այդ մարդիկ հավատում էին եւ ուզում էին, որ գոնե հետո կանգնեն այդ հողի վրա եւ ասեն, այս հողը ազատագրել է իմ տղան, պահել է իմ տղան։ Իսկ այսպես ասում եմ, որ գնան այդ շենքը պայթացնեն էլ, իրանց ամեն ինչ կարելի է, ամեն ինչ, ոնց ուզում են թող հասկանան ինձ հիմա լսողները։ Զոհվածի ծնողի հանդեպ պետքա մաքսիմալ զգույշ լինել, ոչ թե մի բան էլ հաթաթատալ ու մեղադրել, չգիտեմ, անհանդուրժող պահվածքի մեջ, կամ քաշքշել, կամ քրեական գործ հարուցել։ Ես չգիտեմ, մենք մեկ-մեկ մտածում եմ, մենք այս ինչի մեջ ենք ապրում։ Այո, ցավոք։ Աննա, ես հավատում եմ։ Աննա Ավետիսյանը ինչին է հավատում։ Ես հավատում եմ, որ մենք ուժ կգտնենք։ Ես հավատում եմ, որ մենք կհառնենք։ Ես հավատում եմ, որ մենք կսովորենք իրար շատ սիրել։ Ես հավատում եմ, որ մենք կապրենք այս հողի վրա։ Ինչև հավերժություն։ Դու աշխատում ես մատաղ սերնդի հետ եւ ես կուզենայի նաեւ այսպես հասկանալ այսօրվա այդ մի մատ երեխան եւ մի քիչ ավելի մեծ երեխան, որ ավելի պատանեկություն է եւ այսպես մեծանալու է, այդ հայրենիքի հանդեպ սերը, զգացողությունը ունի ինքն իր ներսում։ Քանի որ ես տեսակով չափազանց հայրենասեր եմ,
մենք շատ ենք խոսում, իմ աշակերտները նախ մեծ են տարիքով բավականին, 16 տարեկանից 15-ից բարձր մեծամասնությունը շատ ենք խոսում հայրենիքի մասին, ես ասեմ, որ պատերազմից հետո մի քիչ դժվար էր վերադառնալ դասապրոցեսին, ես քեզ եմ ասել, որ առաջին մի քանի օր ես գնում էի ու չգիտեի ինչից խոսամ այս երեխեքի հետ։ Տպավորությունը, որ դու ինչ-որ բանի, տպավորությունը, որ դու պատասխանատու ես իրանց առաջ, բան ես խոստացել ու չես արել։ Բայց անկախ ամեն ինչից, իրանք միևնույնն է, նույն ուժեղ ու հայրենասեր երեխեքն են, եւ ես կոչ եմ անում բոլոր ուսուցիչներին, ովքեր աշխատում են երեխեքի հետ, այն մարդկանց դաստիարակներին, երեխաների մեջ չկոտրեն հայրենիքի հանդեպ սերը, որովհետեւ այո, եթե իշխանությունը որոշել է հայրենիքի ինչ-որ մի հատվածը տալ, մենք այդ ամենի հետ կապ չունենք։ Ամեն դեպքում դուք եք այսօր այն պահող օղակը։ Դե հա, Էդ էլ մի ցավոտ թեմա է, ուսուցիչներին էլ պետք է մի քիչ պետք է երբեմն լսել եւ գլխից դուրս որոշումներ չկայացնել, հետո Facebook-ով գրել, որ կրթական համակարգում սենց պիտի լինի, նենց պիտի լինի։ Մտնում ես Facebook-ից ես իմանում։ Այդ ոնց էր մեր նախագահ Facebook-ից որ իմացավ, որ հայրենիքը տվել ենք, հիմա դա մերն էլ է այդպես ամեն ինչ Facebook-ի վրա է, ուսուցիչը մտնում է, մեկ էլ տեսնում է, որ իր գործի մեջ ինչ-որ մեկը որոշել է քիթը խոթի, ով որ դրանից մարդ, որ դրանից բացարձակ գլուխ չի անում։ Այնպես որ եթե թողնեն մեզ նորմալ աշխատել եւ ամեն ինչ մնան այնց ոնց կա, սկսած նարեկացուց եւ շատ կարեւոր գրողներից, ովքեր արմատական ազդեցություն ունեն մեզ վրա, ամեն ինչ լավ կլինի։ Մեկ հատ ուժողը էլի ուսուցիչն է, միշտ եւ կարեւորը իրենց պարգևավճարները։ Հասնենք պարգևավճարներին, որովհետեւ պատերազմի թեժ օրերին անգամ մենք այսպես իմացանք, որ նույնիսկ պարգևավճար են ստացել եւ այսպես մարդիկ, ովքեր որ գնացել են Արցախ գործուղման, նրանք ստացել են նույնիսկ գումար դրա համար, հասկանում ես, դրանք չի տպավորվում մարդու ուղեղի մեջ, որովհետեւ մենք այդ օրերին տեսնում էինք Սփյուռքը ոնց է կարողանում իր բերանից կտրած այդ գումարը ուղարկել Հայաստան, այստեղի մարդիկ ոնց էին կարողանում այսպես համախմբվել, օգնել։ Ինձ մի շատ կարևոր հարց է տանջում այդ գումարները, որ փոխանցվեցին, հետո ուր գնացին կառավարության բյուջե, չէ։ Հնարավոր չէր այդ գումարները ամբողջովին կենտրոնացնել այդ տղաների պրոթեզավորման օրինակ հարցերի վրա, որ այսօր Facebook չմտնեիր, տեսնեիր, որ Պողոսը մանա գալիս պրոթեզի փող։ Գիտեմ, տեղեր կան, այո, բժշկական հաստատություններ կան, որտեղ որ ապահովվել է որոշակի քանակությամբ տղաներ։ Իհարկե բոլորին է, չէ։ Պարգևավճարների հետ կապված այդ շատ արդեն ծիծաղելի թեմա է։ Ես հասկացել եմ մի բան, որ չկա էլի, չկա։ Ծեծում ես անընդհատ, խնդրում ես, ասում ես՝ մի արեք գոնե հիմա մի արեք, գոնե մեզ մի հանեք հունից, բայց հասկացանք, որ եւ COVID-ի ժամանակ եւ պատերազմի ժամանակ մարդիկ իրանց բանով հաճախականությամբ չեն խախտում էլի, այդ չգիտեմ քանի ամիսը մեկ են ստանում, իհարկե իրանք արդարանում են, իհարկե մեզ դնում են դեպի տեղ, շատ հաճախ ասում են, որ դուք դե չգիտեք դա ինչ է, դա պարտադիր է, էս այն է, բայց այո, երբ որ ուսուցիչը ստանում է 30 քանի հազար աշխատավարձ, որտեղ կես դրույք է գրանցված, որովհետև աշակերտների քանակ չունի, սա վերաբերում է արվեստի դպրոցներ, մշակույթի տներ, այդ նորմալ է, չգիտես ինչի։ Այո։ Բայց իրանց պարգևավճար չստանալ իհարկե չի կարելի։ Դա երեք հարցազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք մի շատ կարևոր հարց ենք լուծել, կոռուպցիան վերացրել են երկրից, այլևս գոյություն չունի։ Այս պարգևավճարը կոռուպցիային եկել փոխել է, հա, գուցե։ Հա, դե սա բան է, օրենքով է։ Պաշտոնական է սարքել էլի կոռուպցիան։ Կարելի է փաստորեն։ Իսկ թե կոռուպցիան վերացել է այս երկրում թե չէ, ոչ ես կարող եմ ասել, ոչ դու։ Լուրջ։ Մենք որտեղ շատ դեպքերում բախվում ենք շատ հարցերի, որը նախկինում եւ որ մարդը դնում էր գրպանը, հիմա տարբերակներ փոխվել են, որտեղ մարդիկ տարբեր բաներ են պատմում, մենք նույնիսկ կարող ենք զարմանալ, ինչը նույնիսկ որ նախկինների ժամանակ չի եղել։ Այո։ Այսինքն ամեն դեպքում Արթուր, ես գիտես մի քիչ զգույշ եմ վերաբերվում, ոչ թե վախենում եմ խոսել կամ չեմ ուզում խոսել ներկայի անցյալի մասին։ Ես մտածում եմ, ելի եմ ասում, որ մենք ունենք ինֆորմացիայի պակաս եւ մենք միշտ ինչպես կրկեսում։
Մենք բան չգիտենք, մեզնից մնում է այս տպավորությունը, ոնց որ մեզնից մնում է մենակ դուրս գալ փողոց միտինգների։ Այդ խեղ ժողովուրդն էլ որ դուրս է գալիս փողոց, էլի բանից անտեղյակ կա, ինքը էմոցիաների ազդեցության տակ դուրս է գալիս ու չգիտի որ պատին ծեփվի, որ իրան լավ լինի, էլի 17-ի կողմ, նոր իշխանություն, հին իշխանություն։ Իրականում էլի եմ ասում, կլինի պարգևավճար, կլինի կոռուպցիա, կլինի այլ վատ բաներ, իրանք եղել են, կան եւ ցավալի է ինձ թվում է կլինեն, եթե չհայտնվի այո այն, որ ասում ես երրորդ ուժը, դա էլ չգիտեմ, ով պիտի լինի։ Ինչ է դա ազգային նկարագիր է գուցե։ Դա մեր վատ ճակատագիրն է, դա մեր վատ բախտն է, չգիտեմ, դա մեր ճակատի։ Չգիտեմ, ամենայն դեպս մենք էլ ենք մեղավոր։ Հա, մենք էլ ենք մեղավոր։ Այո։ Բայց այսեն գիտես, այսեն մեղավորությունը չի էլի, որ այնտեղ ունեի ընկերներ հանրապետականներից նաև այլ կուսակցություններից, որ երբ որ այս ամեն ինչ եղավ, ասացին այդ չէր քո Նիկոլը։ Չէ, եղբայր, այդ չէր, երբ որ ինքը ես իրան ընտրում էի, երբ որ ինքը բեմից խոսում էր, այդ չէր։ Այդ դրա համար էլ մեզ մեղադրել էր, ճիշտ չի, որ ամեն անգամ ասել, բա դուք փողոց էիք փակում, հա լավ էինք անում։ Այո, տեղ թողեիք, այսօր կանգնեինք ձեր կողքը։ Գուցե։ Դրա համար ասում եմ, մենք պիտի համախմբվենք, մենք պիտի աշխատենք, առաջ գնանք, արարենք, ստեղծագործենք, սերունդ կրթենք։ Տես մենք խոսում ենք այս կարգի բաների մասին, ազգային ինչ-որ նկարագրից եւ այլն պահելու նաեւ, բայց պատերազմի օրերին թուրք հայոյելու համար օրենք հաստատեցին եւ եթե մենք հիմա եթերում թուրք հայոյենք, մեզ կարող են քրեականացնել, հա, այդ մեր ասածը կամ չգիտես, տարօրինակ ամեն դեպքում։ Էլի եմ ասում, աբսուրդի ժանրից, հա կինոյի մեջ ենք ապրում։ Պիտի ամեն օր արթնանանք ու ընդունենք այն փաստը, որ մենք ինչ-որ մի հատ ֆանտաստիկ ժանրի ֆիլմի մեջ ենք։ Եվ եթե բանաստեղծություններ կան, երեխաները հանկարծ թուրք չհայոյեն։ Ընտրել է պետք այդ գործը։ Դե գիտես, հայհոյանք ամեն դեպքում այնպես է, որ sense սա հիմա մի հատ որպես ուսուցիչ ասեմ, այնպես չի որ լավա որ աչուձախ հայհոյենք, բայց կարևոր խնդիրները թողած, ինչ որ օրենքները թողած պատերազմի ժամանակ ոնց էլ հավես են ունեցել նման անհեթեթ օրենք ընդունելու։ Ծխել, չծխել։ Այդ օրենքներն էին հաստատում։ Շատ անհեթեթ բաների վրա ենք կենտրոնացած, էլի եմ ասում, թողնելով այդ տղերքի խեղված ճակատագրերը։ Կեսը որ չկան եւ կեսը որոնք խեղված են վերադարձել եւ կեսին որոնց ես ու դու կհանդիպենք մի քանի ամիս հետո սայլակներին։ Ես այսօր արդեն երկուսին հանդիպեցի։ Սարսափելի է իրականում, չգիտեմ, չգիտես այդ տղերքի առաջ ոնց սենց ծալապատիկ լինես, ոնց խոնարհվես, ինչ անես, որովհետև չունեինք այդ տղերքին ունեինք, իրականում իրանց ցենկոն ոչ ոք չունեն։ Այո։ Շատ կոնկրետ, առանց ետ եւ առաջ նայելու։ Նիկոլ Փաշինյանը պետք է մնա իշխանության գլխին, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը պիտի գնա անպայման։ Գնացած լիներ արդեն։ Դե ես որ լինեի գնացած կլինեի։ Հա, բայց դե քանի որ Նիկոլ Փաշինյանն է, ել եմ ասում ինքը կգնա այն ժամանակ, երբ որ որոշակի միսիան իրակ, այսինքն միսիայի կեսի երևի կատարել է, միսիա է Արտուր, այնտեղ հա, բաներ կան, որ դեռ չի իրագործվել։ Իհարկե, մենք այնքան ել եմ ասում, այնքան փոքր, այնքան մեզ բանի տեղ չեն դնում, մեր հետ չէին կիսվելու, մեզ չէին ասելու, ով ոնց եկավ իշխանության եւ երբ պիտի գնա։ Եվ ոչ ես եմ իմանալու, ոչ դու։ Երբ որ կգնաք, իմանանք ուրեմն այդքան էր ժամանակը։ Ուրեմն միսիան կատարվեց, կգնա, բայց իհարկե պիտի գնա։ Մենք ես հույս ունեմ ամեն դեպքում, որ ինքը շատ չի խոսի գոնե, որովհետեւ վերջերս էլ ասաց, որ Սյունիքը մեր ողնաշարն է, եւ որ ասեց Արցախը Հայաստանն է եւ վերջ մենք տեսանք Արցախը հիմա ում ձեռքում է եւ հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Չգիտեմ։ Ես մեծ հույս ունեմ, անկախ ամեն ինչից ես մեծ հույս ունեմ եւ իմ հույսը ոչ թե վերևներում եմ ման գալիս, իշխանության մեջ չէ։ Ես իմ հույսը մեր մեջ եմ ման գալիս, մեր ապագա սերնդի մեջ եմ ման գալիս, իմ, քո եւ գիտես մի քիչ հեշտ է շատ ենք կենտրոնացել իրանց վրա գիտես կենտրոնացել ենք մտածում ենք որ անգամ այն ինչ որ մենք պիտի անենք հիմա էլի գցում ենք իրանց վրա չէ թող իրանք այնտեղ իրանց կրկեսի մեջ լինեն արի ես ու դու մեր անելիքը անենք որովհետեւ այդ նույն պատերազմի ժամանակ երբ որ արցախցիներին ովքեր էին օգնում Արտուր անհատները հələ գնա տես թաղապետարանները մարզպետարանները քաղաքապետարանները տենց լուրջ զբաղված էին մենք մինչև հիմա այդ ժողովրդին տեղավորելու խնդիր ունենք մենք մինչև հիմա ելի եմ ասում զինվորի պրոթեզի բուժման հոգեբանի խնդիր ունենք
Անհատներն են անում, Արթուր, անհատներն են այս երկիրը միշտ բերում բալանսի։ Այնպես որ հիմա ես կարծում եմ, որ ամբողջ մեր ուժը, ներուժը պիտի մենք օգտագործենք։ Կենտրոնացնենք, այո։ Շնորհակալ եմ զրույցի համար, Աննա։ Այսօր այսքանը, հուսամ կհանդիպենք։